Ընտրությունների հետ կապված ձեզ հետաքրքրող հարցերի մասին տեղեկություն ստանալու համար զանգահարեք ԿՀՀ-ի հեռախոսային կենտրոն 2 51 00 51. Իսկ խուլիա լսողությունից զուրկ անձանց համար հատկացված է վիդեոզանգի սպասարկում։ Ըստ ձեր ցանկության օպերատորները կպատասխանեն վրացերեն, ադրբեջաներեն եւ հայերեն։ Նախագահական ընտրությունների համար ոչ աշխատանքային ժամերին կարող եք թողնել ձայնային հաղորդագրություն։ Իսկ ԿՀ-ի վեբկայքում քաղաքացիների համար, ինչպես Վրաստանից, այնպես էլ արտասահմանից, օնլայն չաթի միջոցով կանցկացվեն խորհրդակցություններ։ Գործում են տեղեկության ավտոմատ, ձայնային կամ կարճ տեքստային հաղորդագրություններ ստանալու ծառայություններ։